Սպանվելու ժամեր առաջ այս աղջիկը եղբորը սելֆի ուղարկեց, որի միջոցով էլ հնարավոր եղավ գտնել մարդասպանին։ Բաշկորտոստանի Հանրապետության Սալավատ քաղաքում հնարավոր է եղել ձերբակալել 28-ամյա Օլգա Եմելյանովային սպանողին։ Աղջիկն անհետ կորել էր սեպտեմբերի 22-ին։ Վերջին անգամ նրան տեսել էին գոլեգաները, որոնց նա ասել էր, որ հանդիպման է գնում։ Հանցագործի հետքի վրա հնարավոր եղավ դուրս գալ աղջկա ուղարկած վերջին սելֆիի միջոցով։ Տանը Օլգային սպասում էին նրա 10 և 2 տարեկան երեխաներն ու տատիկը, ով և դիմել էր ոստիկանություն։ Սեպտեմբերի 28-ին Մելեուզովսկի շրջանի Անտարաշերտի մոտ երիտասարդ աղջկա դի հայտնաբերեցին։ Օլգան էր։ Այս լուսանկարը վերջինն էր, որ Օլգան ուղարկեց իր եղբորը։ Նա գրել էր, որ ինչ-որ տեղ է գնում իրենց ընդհանուր ծանոթ 30-ամյա Ռասիմի հետ, և կատակել էր, որ չգիտի, թե իրեն ուր են տանում։ Կասկածյալին հեշտությամբ հայտնաբերեցին։ Նրա խոսքով ինքն անտարբեր չի եղել Օլգայի նկատմամբ։ Այդ օրը մեքենայով պտտվել են քաղաքով, գնացել են Անտարաշերտի մոտ, որտեղ էլ վիճել են։ Այդ ժամանակ էլ տղամարդը բեռնախցիկից հանել է հաստ պարանը ու խեղտել աղջկան, թողել մարմինն ու հեռացել, կարծելով, թե մաքրել է հանցագործության բոլոր հետքերը, սակայն նա մոռացել էր սելֆիի մասին, որն էլ ճակատագրական եղավ։